Մարզի մի շարք համայնքների կարտոֆիլի ցանկատարածություններում տարածված է սնկային հիվանդություն։ Ֆերմերներն հավաստում են, որ դրա դեմ պայքարելը գրեթե անօգուտ է։ Մասնագետներն էլ նշում են, որ հարկավոր է ոչ թե պայքարել, այլ ձեռնարկել կանխարգելիչ միջոցառումներ։ Կամ պայքարի միջոցներ շատ ավելի ճիշտ կլինի ոչ թե հիվանդ բույսը սրսկել առողջացնելու համար պայքար տանել, շատ ավելի ճիշտ կլինի կանխարգելիչ միջոցառումներ կիրառել։ Որպեսզի բերքը շատ չվնասվի եւ հիվանդությունն էլ համատարած չդառնա, հարկավոր է ժամանակից մի փոքր առաջ ընկնել, վաղ կազմակերպելով բերքահավաքը։ Իսկ սնկային հիվանդության տարածման հիմնական աղբյուր է հանդիսանում ոռոգումը։ Ոռոգման շրջանում խոնավ իրավիճակը սնկային հիվանդության համար լավագույն միջավայր է, այսինքն ոռոգման ժամանակ մի դաշտից, որտեղ վարակված է հիվանդության սպորները տեղափոխվում են առողջ դաշտ։ Գյուղատնտեսական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Արկադի Ահարոնյանը գտնում է, որ ամբողջ հանրապետության մասշտաբով հողատարածքները գտնվում են սանիտարական ոչ բարվոք վիճակում։ Հարկավոր է մեծ ուշադրություն դարձնել ցանքաշրջանառություններին։ Միևնույն ցանկատարածությունում չպետք է ամեն տարի նույն բույսի մշակությամբ զբաղվել։ Երբ դաշտերում մշակաբույսերի փոփոխություն է կատարում, 10%-ով տվյալ դաշտում վնասակար օրգանիզմները պակասում են 10%։ Այսինքն վնասատու հիվանդության մոլախոտ 10%-ով պակասում է։ Երբ ժամանակին վար ու ցանք են կատարում նախատեսված ժամկետին հողի մշակությունը 30-ից 40%-ով վնասակար օրեր էլի պակասում են։ Բայց պաշարը մոլախոտերը վնասակար այնքան շատ է, որ վնասակարության շեմի մակարդակի ցածր չի հասնում։ Շիրակի մարզում առաջին անգամ կիրառվում է արտերկրից ներկրված կարտոֆիլի Վալերիա ֆաբուլա տեսակների փորձարկումն ու հուսարդ տեսակի հետ համեմատության անցկացումը։ Նոր սորտերի փորձարկումն անցկացվել է ծովի մակարդակից տարբեր բարձրությունների վրա գտնվող հողատարածքներում։ Շիրակի մարզում կարտոֆիլի նոր տեսակները մշակվել են Ազատան, Ողջի եւ Մանթաշ համայնքներում։ Փորձարկման մեջ են դրել Ավստրիայից ներկրված 3 տեսակի նոր տեսակի սերմներ՝ Ֆաբիոլա, Վաղահաս, Վիոլետա եւ Հուսար կարտոշկան։ Ուրեմն մենք փորձարկել ենք ծրագրով է, փորձարկել ենք առաջին անգամ Հայաստանում արտադրված հերբիցիդը, գլիկոֆոս արմը 1000 մետրի վրա եւ տարբերությունը անկալել է զգացվում է, հիվանդություն չկա, երկար է դիմանում, թաղերը չի չորանում նախորդի պես։ Լավ է վիճակը։ Առաջին անգամ կիրառվել է նաև նոր հակամոլախոտային պատրաստուկը գլիֆոս արմ հերբիցիդը։ Սրանով դաշտերը սրսկվում են նախքան մշակաբույսի սերմի հողի մեջ ընկնելը։ Եթե մենք ունենայինք կենսաբանական պայքարի եղանակ, չունենք կենսաբանական, ստիպված անցնում ենք քիմիայի, որպեսզի վնասակարության քանակությունը հասցնենք ցածր մակարդակի, չանդրադառնա բերքատվության վրա։ Դրա համար դաշտում մի մասում սրսկել են գեզագարց, սերմի ցանկից ամիջապես հողի մակերես, որտեղ պակասել է մոլախոտերի զգայական քանակությունը, իսկ մի մասը ցանկից առաջ, մի 15 օր առաջ, աճած մոլախոտերը սրսկել ենք, ոչնչացրել ենք, որտեղ մոլախոտերի վրա եղել են տարբեր վնասատներ, իվանչյոն մնացորդներ, եւ 15-ում ցանկացել են կարտոֆիլ։ Զարգացման այս փուլում բավականաչափ լավ են դրսևորում իրենց, բույսերը բավականաչափ առողջ են, դրա հետ միասին բավականաչափ նաեւ բույսերը բերքատու են։ Եվ փորձարկման արդյունքով կպարզվի, մենք կշարունակենք այս սորտի հետ կապված փորձարկումները։ Այս տեսակների բերքի արդյունքով պայմանավորված պարզ կդառնա, արդյոք դրանք կկարողանան մեր մարզի բնակլիմայական պայմաններում գոհացնող ցուցանիշ ապահովել թե ոչ։ Բացի դրանից Շիրակի մարզը կկարողանա մատակարար հանդիսանալ Ասեն Կարարատյան դաշտավայրի համար։ Ալա Բաղդասարյան, Անդրանիկ Բարբարյան, Ազդարար։